Մեր ձևով շարժումը ստորագրահավաք է սկսել էլեկտրաէներգիայի սակագների իջեցման համար։ Ինչ եք կարծում, իշխանությունը կգնա հանուն քաղաքացու գնիջեցումների։ Պետք է որ գնա։ Իջեցնեն, մարդիկ լույս է, պետք է։ Ասենք մենք վառելիքով, մենք բեճք ենք դրել, այս ծախերով մենք օգտվում ենք, բայց դե դեմի շենքը մարդիկ փոքր երեխա ունեն, մինչև ահա պետք է որ էլեկտրաէներգիա ունենան, որ պլիտ են միացնեն, մինչև փեչքը վառեն։ Չեմ կարծում, երբեք չի գնացել, չի էլ գնա, եւ շատ շատ գովելի կլինի, որ մեր ձևով շարժումը ընդգրկի ամբողջ Հայաստանը, ընդգրկի գիտակից խումբը, գիտակից մասսան եւ այս հարցը վերջի վերջո լուծվի ի օգուտ ժողովրդի շահերի։ Կարծիքով չի գնա, որովհետև այս իշխանությունը միայն մտածում է իր պարգևավճարների, իր սեփական ֆինանսները ավելացնելու, իր շվայտ կյանքը ավելի լավացնելու համար։ Չէ, իշխանությունը չէ։ Պիտի անմիջապես իշխանությունը փոխվի, որ գնա։ Ես իշխանություն չեմ տեսնի այդտեղ, որ կարողանամ պատկերացնել, թե ինչ պետք է լինի։ Ինձ թվա ոչ։ Չեմ կարծում որ գնա։ Չեմ կրնար ասել, աղջիկ։ Որ էստա լավ կեղնի։ Չեմ կարող ասել, բայց միգուցե եւ գնա։ Ես կարտադրեմ, եթե չինես բան եղա։ Ես ինքս էլեկտրականություն կարտադրեմ, կօգնեմ։ Չեմ արի։ Ոչ ավելնա, ոչ պակսի, ոչ չգիտեմ ինչ կխաղամ։ Չէ, իրանք գյուլատեղն էլ կերտան, էլ ժողովրդին, երբ կնայեն, հավաքված իրանց բանի քպականներով իրանք իրանց կընտրեն, իրանք իրանց էլ կապրեն։ Չէ, այդպես բան չեն անի։ Չեմ հավատում։ Որ հաշկովս էլ տեսնեմ, չեմ հավատա, որովհետև իշխանությունը ժողովրդի մասին չի մտածում։